ընտանեկան գինիներ են իրենք։ Ստեղծվել են 2016 թվականին, առաջին անգամ ենք մասնակցում։ Ունենք կարմիր եւ սպիտակ գինիների տեսական, ինչպես նաեւ առանձին բալի գինի եւ մուսկա տեսակի գինիներ։ Երկրորդ տարին է, որ մասնակցում են գինու փառատոնի, շատ հաճելի է, շատ հաճելի մտնոլորտ է Սարյա Մոսկովյան փողոցում։ Ես շատ հավանում եմ ու շատ գովում եմ սենց միջոցառումները, թող ինչքան հնարավոր շատ լինի մեր քաղաքում։ Я в восторге. Я первый раз участвую в этом мероприятии. Мне безумно понравилась такая атмосфера, все энергичны, столько тут иностранцев. Երկրորդ տարին է, անցյալ տարի մասնակցել էինք, բայց անձրևոտ էր, ոնց որ այդքան դպավորիչ չէ, բայց այս տարի շատ ավելի հաճելի է, այսինքն մթնոլորտը ավելի հաճելի է։ Սիրանի ընկերության գինիներն ենք ներկայացնում, արցախյան արտադրանք է։ Սա մեր առաջին տարին է, ընդհանրապես գինիները չկան շուկայում, շուտով երկու ամիս անց նաև կարող եք գտնել մի քանի սուպերմարկետներում։ Շատ հետաքրքիր էր այս տարի մասը կազմել, մի փոքրիկ մասը դառնել այս գինու միջոցառումներին, շատ հաճելի է, ուրախ է անցնում, մարդիկ շատ ջերմ են տրամադրված։ Պավորությունները շատ լավ, շատ ուրախ եմ, որ Հայաստանում սա տուրիզմը ներգրավելու հատ ամենալավ եղանակներից մեկն է, ու ոնց տեսնում եմ, լիքը արտասահմանցի հյուրեր ունենք, ինչու շատ լավ է։ Շատ լավ է, որ նման միջոցառում կա, ու շատ լավ է, որ միջոցառումը գնալով, այսպես ասած, ընլայվում է, հա, առաջ անցյալ տարի մենք տեսնում էինք, որ միջև Թումանյան փողոց էր Սարյանը փակ, հիմա Մոսկովյանի նաև այս կողմն է, Թումանյանի այս կողմ Մոսկովյան մասն է փակ։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր ավանդույթ կդառնա, ቱրիզմի համար շատ լավ կլինի, եւ մենք ամեն տարի բարև ձեզ, եւ մենք ամեն տարի պետք է ավելի մեծ շուկով նշենք, եւ համ երևանցիների համար, համ քաղաքի հյուրերի համար, կարծում եմ, միանշանակ շատ լավ բան է, կարծում եմ, նաև պետք է էլի մի բան գտնենք, բացի գինու փառատոնից նման միջոցառումներ շատ անենք մեր երկրում։ Անցած տարի եւս եղել ենք այստեղ, կլոր մեկ տարի սպասում ենք նորից այս միջոցառմանը գանք, որովհետեւ շատ լավ օրեր են կազմակերպում, ինձ թվում է տարվա մեջ պետք է շատ լինեն, հա, նմանատիպ օրեր։ Ավոր кайֆա, որտեվ սենց թույն բաներ պետք է շատ շուշուտ լինի, որտեվ քաղաքը մի տեսակ արթնանում է, այդ համջայելության համար, համ այն տենց արվելի տարիքով մեծ մարդկանց համար սենց թույն connection ստեղծելու հնարավորություն է, ու գինին հաստատ դրան շատ լավ է ազդում։